Եվ այսպես ուշադրություն։ Հրատապորեն Ռուսաստանի Դաշնությունը իր քաղաքացիներին, որոնք գտնվում էին Ղազախստանում, դուրս է հանել Ղազախստանից, նրանց տարհանել և կազմակերպել այդ միջոցառումը վերջին օրերի ընթացքում։ Ինչ է սա նշանակում? Նշանակում է տվյալը, որ քանի որ ՀԱՊԿ-ը զորք է մտցրել Ղազախստան, այս դեպքում արդեն վտանգ կա, որ ՀԱՊԿ-ի անդամ երկրների քաղաքացիների նկատմամբ կարող են բողոքավորները ճնշումներ գործադրել, անգամ նրանց կյանքին կարող է վտանգ սպառնալ։ Ղազախստանում ևս գտնվում են Հայաստանի քաղաքացիներ, Ղազախստանում կա Հայաստանի դեսպանատուն, և եթե ինչ-որ մեկը կամ ինչ-որ անձինք սպառնում էին, որ Մոսկվայում կպայթեցնեն Հայաստանի դեսպանատունը, ապա Ղազախստանում առավել քան կա այդ տանգը, որ կարող է այդ շրջանակները որոշեն, որ պետքա վրեժ լուծեն ՀԱՊԿ-ի անդամ երկրների ժողովուրդներից, որոնք գտնվում են Ղազախստանի տարածքում։ Բրուսելը հենց այնպես իրենց քաղաքացիներին չէին հանի, հանել են, որպեսզի իրենց ձեռքերը ավելի ազատ լինի ահաբեկիշներին բռնելու համար, այսինքն այնպես չստացվի, որ ահաբեկիշները Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների գերեվար են ու ասեն, որ պետք է ՀԱՊԿ-ի զորքերը դուրս գան, թե չէ կսպանեն և այլն։ Ինչպես տեսան, գերիներ վերցնել իրենց համար խնդիր չէ, անզեն վիճակով իրենք կարողացել են ոստիկանական աշխատողների գերեվարել ու դա արդեն պարզ դարձավ, որ իրենք բավականին լուրջ պատրաստված են այդ ամեն ինչին, և դա իրենց համար շատ կարևոր գործողություն է, որին իրենք ուզում են միջևերջ հասնել։ Միջևերջ այն կլինի, որ Ղազախստանում իշխանություն փոխվի, և այդ իշխանությունը այլևս չլինի ռուսահպատակ իշխանություն։ Դրա համար էլ Պուտինը որոշել է իր ձեռքերը ազատել Ղազախստանում և մինչև վերջ ջարդել բոլոր այն հենասյունները, որոնց վրա հենված է այդ խմբավորումը։ Հիմա Հայաստանի քաղաքացիները, որոնք գտնվում են Ղազախստանում, պետք է հստակ երաշխավորում ունենան, որ իրենց անվտանգությունը ապահովված է, չէ՞ որ նրանք սպառնում էին հայերին։ Իհարկե շատ ղազախներ կան, որ ասում են՝ ապրեք, պետք էր որ զորքերը բերվեր, որովհետև երկիրը վերածվել էր քաոսի։ Սա իշխանության համար պայքար չէ, սա ավելի մեծ պայքար է, ավելի գլոբալ խորհուրդ ունի, սա երկրի բռնազավթում է, և այս երկիրը պետք է օգտագործվի ոչ թե երկրի ներսում բնակվող ժողովրդի շահը ավելի լավ ներկայացնելու համար, այլ այս երկիրը օգտագործվելու է միջազգային տարբեր խաղերի մեջ, այսինքն պատերազմական ինչ-որ գործողությունների մեջ։ Ղազախստանին ուզում էին սարքել Ուկրաինա, որը պետքա դառնար ընդդեմ Ռուսաստանի Դաշնության հաջորդ կամ ապագա հենակետը ՆԱՏՕ-ի զորքերի համար, ինչը որ իրականություն չդարձավ, քանի որ այս դեպքում արդեն Ռուսաստանի Դաշնությունը դեռևս ամիսներ առաջ հայտարարել էր Շոյգուն, որ Ամերիկան ՆԱՏՕ-ի զորքերը ուղղում է Ռուսաստանի Դաշնության սահմանների ամբողջ երկայնքով և գնալով ավելի են մոտիկանում։ Ստացվեց մի բան, որ նա իրականում ճիշտ էր, և Ղազախստանի դեպքերը ռազմական չէին, բայց ամեն ինչ անում էին, որպեսզի տանեին դեպի ռազմականի։ Եթե երկրում իշխանություն փոխվեր, ապա Ռուսաստանի Դաշնության սահմանների մոտ կրկին ավելանալու էին ՆԱՏՕ-ի զորքերը, այս անգամ Ղազախստանի ուղությամբ։ Իրականում այնպես ստացվեց, որ Հայաստանը ուղարկել է 100 խաղաղապահ և Ռուսաստանի Դաշնությունն էլ 3000 և ավելի, և այս կարգավիճակով հայերը ընդհանրապես գործ չեն ունենալու, ամեն ինչ անելու է Ռուսաստանի Դաշնությունը իր 3000 խաղաղապահով։ Եվ այսպես ուշադրություն, Ղազախստանում ընթանում են հեղափոխական գործողություններ, ղազախները կարողացել են գրավել մի շարք պետական կառույցներ, այդ թվում Ղազախստանի նախագահականը։ Նրանք ցանկանում են Նազարբայևի հրաժարականը, չնայած նրան, որ Ղազախստանի կառավարությունը հրաժարական է տվել, բայց դա իրենց չի բավարարում, որովհետև կրկին պարագլուխները փորձում են կարճել իշխանությունից։ Երկիրը գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում, բոլորը փողոց են դուրս եկել, բայց սա Հայաստանի հեղափոխությանը նմանը չէ։ Այս ընթացքում տեղի են ունենում բախումներ ոստիկանական համակարգի հետ, և մենք տեսնում ենք, որ ցուցարարները գրավում են շենքեր, պետական կառույցներ և պահանջները դնում են շատ խիստ և չկատարելու դեպքում անցնում են կրկին հատուկ գործողությունների։ Ըստ էության, այս ամեն ինչը բխում է նաև Հայաստանից։
չէ՞ որ 18 թվականին, երբ ոչ ոք չգիտեր թե ինչ է նշանակում հեղափոխություն, Հայաստանը իրականացրեց դա, իրականացրեց այնպես, որ բախումներ տեղի չունեցան ոստիկանական համակարգի հետ, եւ իրականացրեց այնպես, որ դա գնաց միջև վերջ իր նպատակին հասավ։ Ղազախները փորձում են նման գործել ավոչ դրսևորել, սակայն ոստիկանությունը կատարում է իշխանությունների հրահանգը եւ ոնց որ հասկանում ենք, ոստիկանությունը չի ցանկանում, որ Հայաստանի օրինակը Ղազախստանում ցուցաբերվի, իհարկե Հայաստանի օրինակով իրենք չեն շարժվում, ուղղակի ուզում են ապրել ավելի լավ երկրում, դրա համար էլ ոտքի են կանգնել, ցուցարարներին բարկացրել է այն, որ Ղազախստանում վերջին օրերին հայտարարվեց, որ գազը պետք է թանկանա ու թանկացրեցին։ Գազը, այսինքն նաև այստեղ ցուցարարները դուրս են եկել Ռուսաստանի դաշնության դեմ, քանի որ ռուսներն են ամբողջ տարածաշրջանում գազի տիրակալը եւ նաեւ ղեկավարում են Ղազախստանի գազի շուկա։ Եվ ինչ կասի Ռուսաստանի դաշնությունը այստեղ, չգիտենք, բայց նրանք միշտ էլ դատապարտել են հեղափոխությունը, նրանք չեն սիրում հեղափոխականներին, եւ հեղափոխության վերաբերյալ իրենք միշտ ունեն մեկ կարծիք՝ դա քանդում է պետությունը։ Եվ այդ կարծիքը իրենք փորձեցին ապացուցել Հայաստանի ղեկավարությանը այսքան նվաստացնելով։ Ալիևը երբեք չէր կարող Հայաստանի իշխանությունների ու ժողովրդի հասցեին ունենալ նման լկտի պահվածք, եթե Ռուսաստանի դաշնությունը գոնե մեկ անգամ ասեր, որ դա հարիր չէ նախագահին, այսինքն Պուտինը նախ չէր թողնի, որ Ալիևը խոսեր հայերի մասին վիրավորական տեքստով, եւ հետո Ալիևը իրեն չէր թույլ տա նման խոսքով դիմել հայերին, եթե Ռուսաստանից թույլտվություն կամ առհամարանք հայերի նկատմամբ չլիներ, այսինքն Ռուսաստանի դաշնությունը անդուրժում է, որ իր բարեկամ երկրին իր լրատվականով ինչ որ վիրավորական բաներ են ասում, այլ ինչ բարեկամ, այլ ինչ համագործակցություն, այլ ինչ ընկերություն, նման բան այս աշխարհում գոյություն չունի, հայտնի ասացվածքով պետք է շարժվել, որը ասում է հետևյալը, եղուն գունես գլուխդ քորի, եւ Ղազախներն էլ այս պայդրությամբ փորձում են սեփական եղունգով քորել իրենց գլուխները եւ ազատվել գլխացավանքից, որը այս պայդրությամբ Ղազախստանի իշխանությունը իրենից ներկայացնում, ամբողջ Կովկասյան լրատվականները անդրադառնում են տեղի ունեցող իրադարձություններին ու համեմատում են Հայաստանում տեղի ունեցածին, իհարկե Հայաստանի նա ուղղակի ուրիշ էր, նման սարսափելի իրավիճակ չկար, իհարկե լավ է ստեղ պետք է ասել, որ Սերժ Սարգսյանը չուզեց, որ Արյուն թափվի, եւ ինչու չուզեց Սերժը, որովհետեւ Սերժը ուզում էր ինքը գնար, որովհետեւ Լեռնային Ղարաբաղի խնդիրը եկել հասել էր միտեղ, որ հեսա պատերազմ էր լինելու, իսկ եթե Սերժը պատերազմ պարտվեր նոր գնար, այդ դեպքում արդեն Սերժից հետո էկողները ավելի վատ էին անդրադառնալու Սերժի վրա, դրա համար Սերժը հրաժարական տվեց առանց բռնի ուժ գործադրելու։